Բան խաչը դրան գիտեիք, որ Հայաստանը արտաքին ագրեսիայի չի ենթարկվել, Արցախում չի եղել Հայաստանի վրա։ Հայաստանը ենթարկվել է ագրեսիայի։ Ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այս իշխանությունները հույս դրել են, որ ադրբեջանական զորքերը Հայաստանից դուրս կգան սահմանազատման արդյունքում, եւ դա տեղի կունենա, եւ արդյոք դա տեղի կունենա, իհարկե պետք է դիմել վաղտագուշակների։ Հիմա անդրադառնալով ձեր հարցին, ենթատեքստին, այստեղ խոսքը գնում է, որ ինչու Ռուսաստանը չի միջամտել 2020 թվականին։ Չէ, ինչու է հիմա Վլադիմիր Պուտինը հայտարարում, որ Հայաստանը արտաքին ագրեսիայի չի ելնում։ Եթե դուք խոսում եք այդ ելույթի մասին, կարծեմ այնտեղ Արցախի արցներ վերաբերվում։ Ինչ վերաբերում է, ինչի՞ չմիջամտել։ Չէ, ներողություն, նա ասում է Հայաստանը արտաքին ագրեսիայի չի ենթարկել եւ տարում է, որ մենք Ղարաբաղում գնանք, հատկը գնալ Ղարաբաղում։ Դե դեմ ասում, ինքը Արցախի Հանրապետության մասին է խոսում։ Ինչ վերաբերում է Հայաստանի տարածքին, այո, Հայաստանը ագրեսիա ենթարկվել է, Հայաստանը ագրեսիա ենթարկվում է ամեն օր եւ Ադրբեջանի կողմից եւ Թուրքիայի կողմից։ Ես ցեզնա չգիտի, որ 21-22 Արցախում է եղել, թե Ադրբեջանն պետք է այդ հարցով դիմել Պեսկովին։ Ինչու դաշնակցությունը կամ Հայաստան խմբակցությունը գնահատական չտվեց Վլադիմիր Պուտինի այդ կերպ։ Դաշնակցությունը ուրեմն գնահատական չի տե ոչ Վլադիմիր Պուտինի, ոչ Քիր Ստարմերի, ոչ Մակրոնի, ոչ Ահմադինեջադի, չներողջնեմ, խնդրում, Բյուֆեզիշկյանի, որևէ մեկի հայտարարություն գնահատականային հայտարարություններին գնահատական չի տալի։ Մենք քաղաքական մարմին ենք, այլ ոչ թե արձագանքող ինչ-որ միավոր։ Բայց ցավոք ստե մենք պետք է անդրադառնանք եւ նշենք, որ վերջիվերջո Ադրբեջանի տասնյակ տարիների երազանքը ճշնամասնել Հայաստանին եւ Ռուսաստանին իրականություն դարձավ Նիկոլ Փաշինյանը։ Նա ձեր քաղաքական թիմի ղեկավարին մեղադրեց Արցախը, անուղակի մեղադրեց Արցախը անկախությունը չճանաչելու մեջ, նշեց, որ Հայաստանը դե նույնիսկ չի ճանաչել Արցախի անկախությունը եւ դա վերաբերում է կարծեմ անկախությունից հետո բոլոր Հայաստանը անկախությունը Ղարաբաղի չեր ճանաչել, որովհետեւ նա անցալով նաև Մինսկի խմբի համանախագահներին, որպեսզի Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, որպեսզի չվտանգի բանակցային գործընթացը, որտեղ փաստաթղթերը, որոնք դրված էին Սևանին 98 թվականից ի վեր, հայկական շարին են պատասխանում եւ պատահական չի, որ Ադրբեջան, հենց Ադրբեջանը մերժեց թե ընդհանուր պետության գաղափարը, թե Քիվեստը, թե Բուխարեստը, թե Կազանը։ Դա է ամբողջ մտիրը, այսինքն եթե դու կարող ես բանակցային ճանապարհով գալ, հասնել փոխսիջման լուսման, որից դու ավելի շահեկան դուրս կգաս, ինչ իմաստուն էր բանակցային գործընթացը տապալել, դա իշխանությունների մոտեցումն էր։ Պարոն Խաչատրյան, երբ հիմա Վլադիմիր Պուտինը ասում է, որ Հայաստանը արտաքին ագրեսիայի չի ենթարկվել, արդյոք չի ստացվում, որ նա իրականությունը խեղաթյուրում է։ Ես կրկնում եմ, Հայաստանը արտաքին ագրեսիա ենթարկվել է, բայց որքան որ ես հիշում եմ այդ ելույթը, ինքը խոսում էր Լեռնային Ղարաբաղի մասին, որ Լեռնային Ղարաբաղի պատերազմը Հայաստանի Հանրապետության տարածքում չէ։ Հայաստանը, այսինքն Հայաստանը չէր ճանաչել եւ Հայաստանը Լեռնային Ղարաբաղը չէր ներառել իր փառատոնը։ Նա խոսում էր Ղարաբաղի մասին։ Հիմա Ջերմուկի մասին, մնացածի մասին չկա, չի եղել, թնչունը չի եղել, բառերը չեն ասել, խոսքը գնացել է Մաքուր Ղարաբաղի մասին։ Բայց իմ կարծիքով, ոչ թե իմ կարծիքով, ես վստահ եմ, որ Հայաստանը ագրեսիա ենթարկվել է, հիմա էլ ենթարկվում է։